հայ-ռուսական բարեկամությունը դա մեր երկրի համար, մեր ժողովրդի համար դա միակ երաշխիքն է, որը որ թույլ կտա մեզ զարգանալ որպես պետություն, պետականություն եւ այլն։ Եվ մենք դատապարտում ենք իշխանությունների, Հայաստանի իշխանությունների, ուրեմն պահված հակառուսական գործողությունները եւ դրսեւորումները, ինչպես նաեւ ոչ իշխանության մեջ գտնվող այն խմբավորումների, ովքեր անմիջապես կապ ունեն արևմուտքի հետ, ֆինանսավորվում են արևմուտքից եւ ուրեմն գործում են իրենց քայլերը, հակահայկական են, հակահայկական են, որտեղ Ռուսաստանի դեմ կատարած քայլը Հայաստանից դա հակահայկական քայլ է, դա հակառուսական չի, որտեղ Ռուսաստանը Ռուսաստանի համար իրենց ուրեմն խայթոցը մի հատ մոծակի խայթոցի նման մի բան է, հա, բայց մեզ համար, մեր ժողովրդի համար սա ճակատագրական նշանակություն ունի, արդյունքը մենք տեսնում ենք, հակառուսականության արդյունքը, Նիկոլի, մենք տեսնում ենք 6 տարի, դա սարսափելի, ծանր, անդառնալի կորուստներ են։